Շնորհակալություն Տիկին Գրիգորյան։ Ես մի հարց ունեմ, այնուհետև մյուս գործընկերներին կխնդրեմ իրենց հարցերը տալ։ Դուք ասացիք մարդուրյանքների պաշտպանի խորհրդի մասին, որ կներգրավեք, կհրավիրեք մարդկանց և ատելության խոսքի դեմ պայքարում կարող է դառնալ յուրօրինակ հարթակ։ Ես ուզում եմ խորհրդանական ավանդույթների մասին խոսել, որովհետև վերջի շրջանում հատկապես մեր հարց ու պատասխանները հիմնականում վերածվում են փոխադարձ վիրավորանքների, և սա խորհրդանը երկրում թիվ 1 ամբիոնն է, և այդ ուղահայացը, որ պետք է աշխատի անխախտ, հենց վարչապետի կողմից հաճախ ընդդիմությանը արվում են որակումներ և հակառակը։ Ես ուզում եմ հասկանալ կոնկրետ ամենաառաջին հարցերից մեկը, որ մատնանշեցիք ձեր 5 սկզբունքներում անվտանգությունից հետո ատելության խոսքը, այս իրավիճակը ինչպես է պատկերացնում հարցին, և արդյոք խորհրդում օրինակ կհրավիրվի վարչապետը որևէ գործառույթ ճշգրիտը պարզաբանելու կամ խոսքը պարզաբանելու նպատակով։ Եվ երկրորդ, դուք նշեցիք մի քանի անգամ, որ լրագրողները և լրագրողների մասով ատելության խոսքը նույնացրեցիք։ Ես ուզում եմ մի կարևոր բանի վրա ուշադրություն դարձնեմ, և կարծում եմ, որ ընթացքում մենք կարողանանք միասին նաև համագործակցել, որպեսզի ելքերը գտնենք, այն կայքերը, որոնք հիմնականում տարածում են ատելության խոսք և հստակ ուղղորդված, դրանք լրատվամիջոց չեն և լրագրողներ չեն աշխատում այնտեղ, դրանք կայքեր են, որոնք ուղղակի տարածում են տեղեկություններ, և չունենք մենք բանալի, թե ինչպես կարող ենք պայքարել անհասցե իդենտիֆիկացիայի խնդիր ունեցող կայքերի դեմ։ Եվ ուզում եմ, որ այդ ատելության խոսքի նկատմամբ մեր հասարակական և հանրային ոչ անդուրժողականության վերաբերմունքը չտարածվի լրագրողների նկատմամբ, և դա մենք չմատնանշենք գոնե, որովհետև մենք շատ լավ գիտենք, որ կան հստակ ուղղորդված կենտրոններից ուղղորդված կայքեր, որոնք որ լրագրողները չեն աշխատեցնում։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն Տիկին Թովմասյան։ Նախ ասեմ, որ մարդու իրավունքների պաշտպանին առընթեր խորհուրդների իմ պատկերացումը պլատֆորմի, նաև հաշվի առնելով այն օրենսդրական կարգավորումները, որ ունենք այդ խորհուրդների, ես առավելապես տեսնում եմ այստեղ բոլոր հնարավոր դերակատար, նաև ես չնշեցի նաև օնլայն դիրույթի մասնագետների, նաև նեղ մասնագիտացում ունեցող մասնագետների ներգրավմամբ հարթակը օգտագործել որպես քաղաքականության երևույթի դեմ պայքարելու կոմպլեքս միջոցառումներ որոշելու, որովհետև կարծում եմ այստեղ իմ որպես իրավաբանի կամ մարդու իրավունքների պաշտպանության գիտելիքը, ձեր որպես քաղաքական խոսքի, քաղաքական գործունեության գիտելիքը, որևէ մեկի online հարթակների գործունեության վերաբերյալ կամ լրագրողների մասնագիտական գիտելիքը օգնել է, որ մենք նաև կոմպլեքս միջոցառումներ գտնենք, որովհետև կարծում եմ, որ այս սենյակում և նաև նիստերի դահլիճում կա առնվազն մի կոմպրոմիս. Ատելության խոսքը անընդունելի է, այդ նա շարունակում է մարտահրավեր լինել, և դրա դեմ պետք է պայքարել ինչ-որ միջոցներով։ Ինչ վերաբերում է կոնկրետ միջոցների առաջ անցնեմ, բայց 1-2 այս պահին արդեն ակնհայտ են, և ես նշեցի նաև իմ խոսքում, դա նաև կոնկրետ մասնագիտական էթիկական կանոնների կամ վարքագծի կանոնների վերաբերյալ այսպես համախոհություն ձևավորելն է, դա կարող է լինել քաղաքական խոսույթի համար, դա կարող է լինել նիստերի դահլիճում օգտագործվող լեզվի վերաբերյալ, դա կարող է լինել լրագրողների մասնագիտական գործունեության վերաբերյալ, դա կարող է լինել ընտրաշավի ընթացքում ընտրություններում պայքարող բոլոր ուժերի վերաբերյալ, ուժերի կողմից համախոհություն կամ ընդհանուր կանոններ, բայց ամենակարևորը կարծում եմ այստեղ բոլորիս ջանքն է անհրաժեշտ, բացի այն, որ արձանագրել են, նաև գտնելու լուծումներ, որը առողջացնելու է հասարակությունը։ Ես կարծում եմ, որ սա կարևոր հրատապ առաջնահերթություն է, ոստիպատական չէ, որ այն իմ առաջնահերթությունների երկրորդ շարքում է։ Կարծում եմ նաև այստեղ քաղաքական գործիչների և ատելության խոսքի դեմ կոնկրետ արտահայտվող որևէ դերակատար ազգային ժողովից դուրս ողջունելի է լինելու նրա մասնակցությունը այդ խորհրդում և բերած ավելացած արժեքը, որով բայց նաև հետևողականությունը, ինչպես ենք մենք մեր վարքագծով որպես հանրային դերակատարներ տալիս այս օրինակը, ու նաև մեր օրինակով քարոզում ատելության խոսքի չտարածումը։ Շնորհակալություն։
Շնորհակալություն եւ նաեւ ինչպես ընդունված է ասել, հա, նախնական դրամատրվածությամբ այս հարցը ուզում եմ հնչեցնել նաեւ եւ արձագանքել ձեզանից արձագանք։ Ես երեկ հնչեցրեցի նաեւ ազգային ժողովում, նաեւ Հայաստանի Հանրապետությունում դեկտեմբերի 5-ից հետո տեղական ինքնակառավարման մարմնի ընտրություններից հետո հետաքրքիր զուգահեռությամբ բոլոր այն համայնքներում, որտեղ որ քաղաքացիական պայմանագիրը չի հավաքել 50+1 ձայն, 50%+1 ձայն, բոլոր այդ համայնքներում գրեթե այսօր տեղնացուներին զանգվածաբար կալանավորում են, ճնշումներ են իրականացնում, մեկուսացնում են, եւ հետաքրքիր է, որ ավանսով ձեր գնահատականը նման երևույթին, եւ ուզում եմ նաեւ արձանագրենք, որ այդ զուգահեռությունները շատ տարօրինակ են, որովհետեւ մինչեւ այդ նույն տեղնացուները զբաղվում էին քաղաքականությամբ, արշավային իրականացնում, այսինքն նրանց գործունեությունը որևէ կերպ իրավապահներին չէր հետաքրքրում, այ հենց եկավ այն պահը, որ պիտի ավականունիստ լինի եւ նրանք ընտրվեն համայնքի ղեկավար, այդ ժամանակ արդեն իրավապահները հիշեցին այս կամ այն քրեական մեղադրանքի մասին, եւ այժմ կան արդեն դատարանում գտնվող գործեր նախնական կալանքի քննության միջնորդությամբ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Տիկին Թովմասյան, իրականում դրամաբանական է, որ որևէ քրեական գործի մանրամասներին տեղյակ չեմ, եւ այս առումով պարզ է ակնկալում ունեմ, որ չի ակնկալվում որևէ մեկնաբանություն, ամեն դեպքում պիտի արձանագրել, որ նման հանրային հնչեղություն կամ հետաքրքրություն ունեցող անձանց վերաբերյալ գործերով կարծում եմ, որ իրավապահ մարմինները պիտի նաև որոշակի պարզաբանումներ, մեկնաբանություններ ներկայացնեն, թե ինչպիսի գործընթացների արդյունքում է, որովհետև շատ դեպքերում, գիտեք, Տիկին Թովմասյան, մեզ մոտ կարող են ստեղծվել տարբեր տպավորություններ, դրանք կարող են լինել հիմնավորված, կարող են լինել չհիմնավորված, եւ այստեղ քան նկատի ունենալով քրեական գործի ու նախաքնության առանձնահատկությունները, ամբողջ տեղեկատվությունը գտնվում է իրավապահ մարմինների ձեռքերում, եւ այս առումով կարծում եմ, այնքանով որքանով գործի չվնասման սկզբունքը չի խախտվի, իրավապահները պիտի նաեւ մեկնաբանություններով հանդես գան, ներկայացնելու հանրությանը, բայց նաեւ ընտրողներին, թե ինչպիսի պրոցեսներ են, ինչպես ինչ էր ակնկալել եւ որն է դրա բացատրությունը։ Կարծում եմ, առնվազն այս մասով որոշակի օգտակար կլինի նման բացատրությունների ներկայացումը, այլ հարցերի վերաբերյալ թույլ տվեք որևէ ձևով չտեղեկացված լինելով հանդերձ չվտանգել անգամ տեխնազոյի կողմից այս կարևոր ինստիտուտի պաշտպանի խոսքի եւ գնահատականի արժեքը։ Շնորհակալություն։